Հիմա տեսնենք, թե ինչ էր կատարվում աշխարհում։ Ներքաղաքական խնդիրներին հազբերողի ու ընտրարշավի մասին կխոսենք թողարկման երկրորդ հատվածում։ Անցած շաբաթ քաղաքական փոթորիկ բարձրացավ Հարևան Վրաստանում, Աջարիայի մայրաքաղաքում ճանապարհային ոստիկանությունը տուգանեց 2/3, որոնք համարեցին, որ տուգանքն անհամաչափ էր։ Նրանց միացան Բաթումի բնակիչներն ու սկսվեց անկարգությունները։ Հետո քաղաքական ուժերը սկսեցին մեղավորներ փնտրել կատարվածի մեջ, նախկին նախագահ Սահակաշվիլիից մինչև հանցավոր աշխարհի ներկայացուցիչներ։ Իրականում ինչ էր տեղի ունեցել Բաթումում, Լիաննա Ներսիսյանը ներկայացնում է 5 փաստ Բաթումում բռնկված իրադարձությունների մասին։ Բողոքի ակցիան սկսվել է երթևեկության կանոնները խախտած 2/3 տուգանքից։ Վարորդները կտրականապես հրաժարվել են վճարել տուգանքը, նրանց աջակցել են տեղի բնակիչները, ինչից հետո սկսվել են բախումներ։ Բողոքի ակցիան հասել է ներքին գործերի գլխավոր վարչություն, որտեղ ցուցարարները պահանջել են ոստիկանապետի հրաժարականը, քարեր նետել ոստիկանական մեքենաների ուղղությամբ, շրջել ու այրել դրանք։ Մի քանի ժամ շարունակվող զանգվածային անկարգությունների ընթացքում Բաթումի ոստիկանությունը միայն ծայրահեղ դեպքերում է օգտագործել հատուկ միջոցներ, նույնիսկ այն պահին, երբ ամբոխը հարձակվել է ոստիկանության վարչության շենքի վրա, հրկիզելով դրանց դիմաց կայանված մի քանի ոստիկանական մեքենա, իրավապահները զերծ են մնացել ցուցարարների դեմ խիստ միջոցներ, ջրցան մեքենաներ կիրառելուց, ոստիկաններն անընդհատ կրկնել են ոչ մեկին չծեծեք։ Վրաստանի նախագահը կոչ է արել իրավիճակը չսրել, նրա հանձնարարության Բաթումի են մեկնել Վրաստանի վարչապետը, ներքին գործերի նախարարը, անվտանգության խորհրդի քարտուղարը, ձերբակալվել են անկարգությունների մոտ 40 մասնակիցներ, Իրաքի վաղարավոցյան իրավիճակը վերահսկելի է դարձել և քաղաքը բնականոն հունի մեջ է մտել։ Գտնվել են փողոցների վնասված ենթակառուցվածքները, դեպքի վայրից հեռացվել են այրված մեքենաները։ Իշխանամետ ուժերը այս դեպքերի մեջ Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սահակաշվիլիին և նրա Միացյալ ազգային շարժում կուսակցությանն են մեղադրում։ Ընդդիմադիրներն էլ կատարվածի մեջ մեղադրում են իշխանություններին, պնդելով, որ ամեն ինչի պատասխանատվությունը կրում է վրացական երազանքի հիմնադիր Վիդինա Իվանիշվիլին։ Վերլուծաբան Գիա Սակվերիլիձեի կարծիքով առաջին հայացքից սոցիալական խնդրից առաջացած անկարգությունները քաղաքական ծրագրի մի մաս են կազմում։ Քաղաքական վերլուծաբան խոսքով Միացյալ ազգային շարժումը մտադիր է երկրի անկայուն իրավիճակի ստեղծման իր ծրագիրը փորձել նաև Աջարիայում։ Վերլուծաբան Գիա Խուխաշվիլին գտնում է, որ իրադարձությունները սոցիալական բնույթի են, պարզապես ընդդիմությունը փորձել է օգտվել առիթից։ Իսկ ինչ եղավ հետո։ Բաթումում տեղի ունեցած իրադարձությունների մասին այժմ կզրուցենք Վրաստանում գործող Ալիք Մեդիա հայալեզու պլատֆորմի գլխավոր խմբագիր Արսեն Խարատյանի հետ։ Արսեն, հիմա ինչ վիճակ է Բաթումում, արդեն սկսել են վերականգնողական աշխատանքները։ Դե որքանով տեղյակ ենք, չնայած մենք Թբիլիսիում ենք եւ կոնկրետ Բաթումիում այդ իրադարձություններին տեղում չենք հետևել, տեղի ունեցածի հենց հաջորդ առավոտյան ուրեմն սկսեցին վերականգնման աշխատանքները, որքանով հասկացանք, այդպիսի շատ լուրջ վնասներ չէր պատճառվել, չնայած ոստիկանության վարչության շենքի վրա քարեր էին նետվել, մի քանի մեքենա էր հրկիզվել, և ուրեմն աղբի այդ դույլերը և աղբամանները աղբամաններով փաստացի ժամանակավորապես բարիկադներ կային։ Այս ամենը տևել էր ընդամենը մի քանի ժամ, ուրեմն մարտի 11-ի լույս 12-ի գիշերը, առավոտյան երբ կապվեցինք Բաթումի ունեցած մեր ծանոթների հետ, արդեն ասեցին, որ քաղաքը հանդարտվել է և նույնիսկ հնարավոր չի տեսնել, որ գիշերը որևէ բան է տեղի ունեցել։ Իրականում ինչ տեղի ունեցավ, որն է իրական պատճառը։ Խնդիրը փաստորեն բարձրացրեց մի քիչ ավելի լայն պրոբլեմ, որ Աջարյան և Բաթումիում մասնավորապես ենթադրաբար կա, դա ուրեմն ինտենսիվ և բավականին մեծ տուգանքների թվականակն է, ինչը ենթադրաբար արդեն վերջին ամիսների ընթացքում ավելացել է, որոշ քաղաքական ուժեր խոսեցին այն մասին, որ սա պայմանավորված է նաև բյուջեն լցնելու գործընթացով, նաև շահարկումներ եղան ինչպես քաղաքական, այնպես էլ միջկրոնական, միջէթնիկ բախումների վերաբերյալ։ Պնդումներ կան, որ այս անկարգությունները հրահրել է Միխայել Սահակաշվիլիի ղեկավարած Միացյալ ազգային շարժումը, դա այդպես է։ Հետաքրքիր է, որ մի կողմից կային այդպիսի պնդումներ, մյուս կողմից կային խոսակցություններ այն մասին, թե ենթադրաբար ինչ-որ այսպես ռուսամետ ուժեր են, որոնք որ հետաքրված էին այսպիսի գործընթացներով, թե որքանով էր ի սկզբանե հրահրված քաղաքական որևէ խմբի կողմից, դժվար է այս պահին ասել, բայց որ իրադարձությունների զարգացումը որոշ իմաստով կարող են կասկածի տեղ թողնել կազմակերպվածության բնույթի տեսանկյունից, այս փաստարկը գուցե իրավունք ունի գոյություն ունենալ,
ca mi hangaman Kiev, sta aine vor hens ait ida dar sunneri scazbiț heto, ca kakan Mihail Saakashvili, ca kakan Ujikov, nakit sneriț voroșnere, raparata in haita al sunarețin cocianelov, tarber al kakaknerum, sel vohoki acțianer, i hamirașcuțium batumi debkeri. Batumul mod 10.000 haika. Haika can hamai ca masnac celai, si radar tuțium neringhev, inci dircoro șumuni. Meng hoseleng batumi hai hamai kiner ca aia sa-ți cineri het, vor ca nof teriakeng vor ave hai masnac tuțian masin teriakat tuțium cica. Hoseleng mici pe hamai kainer ca aia sa-ți cineri, în pesel tehum batumi haika can e kerețu, hokevor hovi het. Ovasat vor identifica cu tinerii, vor zepa calpatineri, cam tujat tinerii meci haircican, masnac tuciant esan cuniți ievez pasi veiagel. Arsen Shnorakalem, Batum, Tsavalvats iradar tinerii masin, meng zrutsum, meng vrastanum gorzog, Alik Media haia lezu platformi gălhavor, hambagir, Arsen.